VARDSAZ՝ հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները այսօր այս ժամին մենք արդալառնալու ենք վարչապետի աշխատonos զբաղեցնող Նիկոլ Փաշինյանի Չեխիայի Հայ համայնքի հետ հանդիպման ընթացքում հայ միշարք հայտարությունների տարբեր բաներից խոսեց Նիկոլ Փաշինյանը։ Ես 4 դրվագ եմ առանձnatsրել, որոնց մասին կարծում եմ արժե դս այդ քննարկում ունենալ եւ պետք է առաջներդ իհարկե խնդրեմ մասնակցել այս քննարկմանը, տարածել գրել ձեր կարծիքները, հիմա նաև կհասկանաք ինչու եմ դա ասում։ Ա, Առաջին կարևոր թ հարցնայինը, որը կուզեի քննարկել, Նիկոլ Փաշինյանի հերթական անգամ իր գնդակահարվելու մասին հայտարություններ, այն է որ եթե ժողովուրդը որոշի, որ իրեն պետք է գնդակահարեն, ապա ինքը հագի հագի՝ առանց դիմադրության կկանգնի գնդակահարության պատիտակ։ Գարգե Փաշինյանը չի հստակեցնում թե ով է իր համար ժողովուրդը, դե ես գոնե եւ ասում եմ դուք էլ գիտեք որ իր համար ժողովուրդը միայն Աննա Հակոբյանն է եւ իր մտերիմները մնացած առով Փաշինյանը իհարկե ստում է որ ասում է ժողովուրդն է իշխանության կամ ժողովուրդը եթե որոշի ուզում է Հայաստանի 2.5 միլիոն բնակցան 2.4 միլիոն հազարն էլ որոշ են որ Փաշինյանը պետք է գնդակահարվի վստաբար ինքը կասի դա դեռ ժողովրդի որոշումը չէ, բայց քանի հայտարել է, պետք է արձանագրենք նախ որ սա հակաս համանդրական հայտարարություն է, Հայաստանի Հանրապետությունը աջակցանում է, պար, է մարդու իրավունքը, Հայաստանում չկա գնդակահարություն, ժողովուրդն էլ դատական համակարգ չէ եւ ժողովուրդը չի կարող գնդակահարության որոշումներ կատարել, քանի որ անհասկանալի է թե ով է ժողովուրդը, ժողովուրդը ժողով ասածի տակ ով ո՞վ կեր մտնում 100.000-ը, 200.000-ը, 500.000-ը, 1 միլիոնը։ Բայց կարիով որ Փաշինյանը առաջարկել է, ես էսպիսի մի առաջարկ ունեմ, հենց մեր աշխնարհի վերնագիրն էլ այդպես կդնեմ, ովքեր են կողմ որ Փաշինյանը կանգնի գնդակալության պատիտակ։ Եթե կողմ եք, ապա խնդրում եմ անպայման տարածեք այս տեսանյութը, ներքևում հավանեք այəվ գրենք մեկնաբանություններում եկեք տեսնենք հա գոնե մեր լսարանում մենք 48000 բաժանորդ ունենք 48000 բաժանորդներից քանիստ են կողմ որ Փաշինյանը կանգնի գնդակահարության պատիտակ ես պետք է խնդրեմ որ բոլոր այն մարդիկ ովքեր նայում են -ով սա անպայման քվեարկեն գրեն կողմեն թե ոչ որ Փաշինյանը կանգնի գնդակահարության պատիտակ Եվ անպայման quisvəm որpisi իրենց ընկերները եւս այդ կвыարկելու հնարավորություն ունենան։ Իվեր չու տեսնեն, լավ, ժողովուրդ ի՞նչ է։ Ուզում եք, որ Փաշինյանը գնդակարության պատիտա կանգնի եւ գնդակարվի, թե ոչ։ Չնայած ելեմ ասում, ես կողմ չեմ դրան, ոչ թե կա կողմ չեմ դրան, որ ժողովուրդ այդպեսի որոշում կայացի, այլ կողմ չեմ, որովհետեւ համանդրությունը այդպեսի կարխավորում չունի։ Ես օրինակ ուզեի, որ Փաշինյանի գնդակարությունը մենք անդրադառնանք այն ժամանակ, երբ ինքը հերացվեր իշխանությունից, փոխվեր համան հասարականդրությամբ ս համավի պետական դավաճանության դեպքում գնդակահարություն այ դրան ես կողմ եմ քանդում գրեք դուք ով Ձեր կարծիքը ու այդ պարագայում երբ որ հասարականդրությամ թույլատրելի լինի ես կողմ կլնեմ Փաշինյանի գնդակահարությանը բայց ինչև է ինք շարունակում է հակասամանադրական առաջարկներ անել կա, կանուոր արել է եկեք մաստակցենք այդ քվերկությանը ես կողմ եմ պարոն Փաշինյան որպես ժողովուրդ ժողովրդի մասնիկ քաղաքացի Հայաստանի Հանրապետության ես կողմ եմ։ Սա մեկ ցայն։ Մնացածը հիմա կտեսնենք ընթացքում։ Հաջոր դրվագը Սփյուրքային մեղադրելներ, այներ Սփյուրքում հայտնված վեր հայնակիցը երբ հարցրեց թե Արցախը հանձնելու մասին խոսեց, ասած Աշինյան այդ մարդուն ասեց Արցախը դու ես հանձնել, դուք եք հանձնել, որ թողել եկել եք դրսում ենք ապրում, բայց կներեք, մարդիկ իրենց կամքով իրենց ցանկությամբ մեծ ուրախությամբ չեն հայտնվել դրսերում։ Դուք արդեն 5 տարի է իշխանության եք եւ առնվազն 5 տարի է դուք եք megavor որ այդ մարտիկը հեռանում են կամ չեն վերադառնում հայրենիք։ Դուք megavor եք, որ տասնյակ հազարավոր հայաստանցիներ հատկապես պատերազմից հետո եթե լքել են մեր հայրենիքը։ Եվ ուրիշ megavorներ մի փնտրեք։ Եթե դուք այնպիսի պայմաններ ստեղծեք եք, երկրում, որը կառավարում եք 5 տարի, ինչպեսին օրինակ Չեխիայում է որտեղ դուք գտնվում եք, հավստաբար է Չեխիայում գտող մարդիկ վերադառնային Հայաստան։ Էնպես որ սա եւս իշխանության ներկայացի կողմից հatakում կամ հatakից ավելի ներքև հայտնվելու մասին է, որովհետեւ գիտեք, զբաղեցնել վարչopեդի աշխատոնը եւ մեղադրել սեփական քաղաքացիներին Արցախ հանձնելու մեջ դա առնվազն բարոյական չէ։ Մնացածը Եթերից հետո Փաշինյանը չմոռացավ Ստալինին էլի շེད་ նախ բավական ծիծաղելի է որ Փաշինյանն է Ստալինի մասին գնահատականներ տալիս ասում է պատերազմի առաջին օրերը Ստալինը Բերանգսիվա էր ինչ որ տեղ անկած էր Ա, նախ սուստ է բայց դե իմ Ստալինի փաստաբանն եմ ես չեմ սուստ է որովհետև դու կարող ես գտնել տասնյակ փաստաթղթեր, որոնք առանջում են պատերազմի առաջին օրերին, փաստաթղթեր, որոնք ընդունվել են քննարկումների ընթացքում եւ այդ քննարկումներին մասնակցել է նայվ Ստալինը, այսինքն ինչ որտեղ բերանք զիվար չեր կարող անցնելներ եւ ինչ որ փաստաթղթերի քննարկման մասնակցել։ Սա fake news է, որին որը տարածում է Փաշինյանը, fake փաստեր են այսպես կոչված, բայց եկեք տեսեք ով ումից է խոսում։ Ստալինը իր բոլոր թերություններով հանդերձ հայտնական մեծ պատերազմում հaftanak է կարողացել արձանագրել իր առաջնորդությամբ Ստալինի ворթին ворթիները մասնակցել են իրականում մասնակցել են պատերազմի Ստալինը երբ իր ворթիներից մեկը գերի է ընկնում գերմանացիների մոտ հրաժարվում է անգամ իր ворթուն փոխանակել գերմանացի սպայի հետ ասելով որ շարքայինը իր համար չի կարող փոխանակվել սպայ սպայի հետ, հա, ստալինը անց, իր տարբերություն ոմանց իր ворթի ворթու փրկության համար հարուրավոր իր հայրենակիցների չի զոհել։ Եվ որ ամենակարևորն է, որ ստալինը իր հայրենիքի հատվածը հատվածներ չի հանձնել, ազատագրել է, ավելին մեծացրել է այդ հայրենիքը, եւ հենց իր օրոք եւ իր օրոք դրված հիմքերի շնորհիվ խորթային միությունը հասավ եդ հազարության գագատնակետին ապATERAZM-ից հետո պ, աղետալի պատերազմ ելելուց հետո անհայտ վայրերում ཐակնված եւ շուկարաններից լայվ մտողները կարծով առնվազն պետք է բարոյական իրավունք չունենան խոսելու պատմական այսպիսի կերպարների մասին յուս կողմից էլ ստալինը ռուս ժողովրդի համար բերոսական կերպ արե դուք մենք ընդունենք չենք ընդունի դա մեր խնդիրն է կարծում եմ անգամ էթիկայի կանոններից ելնելով Փաշինյանին չպետք է նման հայտարարություն անի ի վերջո նա Հայաստանում չի շահառնակում զբաղեցնել ստեր տարածող թերթի խմբագրի պաշտոն նա հայաստանի առողջության վարչապետի պաշտոնն է զբաղեցնում ցավոք եւ ամենակարևոր դրվագը որը Ա վերջին շրջանում հաճախ է Փաշինյանը շորժան առության մեջ դրվում։ Այն է, որ մենք պետություն կորցնելու վտանգի առաջ են կանգնած, այսօր հայտարարել է, որ եթե 2-3 տարում, առաջ કા 2-3 տարում չկորցնենք մեր պետությունը, ապա 100 տարվա կյանք ապահոված կլինի։ Ինչու է սա անում Փաշինյանը։ Այո, Հայաստանը լուրջ զարգացումների առաջ է կանգնած։ Բայց Փաշինյանը Դիտմանը սահանու որովհետև ինքը գիտի բազարավոր դեռ աղետներ, ավերներ, հարյուրավոր տասնակներով գբերի եւ որպիսի ոչինչ չանող, ոչ մի արձունք չարդանագրող, ունենալ ունենալու հնարավորություն չունեցող Փաշինյանը ծույցտա արձունք, ինքը դնում է հորինված խնդիր, ժողովրդի առաջ ասում է երկու-երեք տարում կարող ենք պետությունը կորցնել որ վստալինելով որ չեն կործնի պետություն։ Ասենք Սյունիքը կհանձնի դիցուկ, հա, Սյունիքը կհանձնի Արցախը հանձնել է արդեն, չգիտեմ, վարթենից իջնու որ հատվածներ կհամ կհանձնի, բայց երկու 300, ասենք գիտեք, ժողովուրդ ամբողջ Հայաստանն էին կործնելու, հիշու՞մ եք, որ 2023-ին ասումի ամբողջ Հայաստանն էին կործնելու։ Ես փրկեցի, ասենք 9000 քառակուսի կիլոմետրը։ са կեղծ խնդիր է որ ինքը դնում է ժողորդի առաջ ցույց տալու համար որ էս պիսի խնդիր կա ծանրագույն պետություն կործնելու խնդիր կա հლა տեսեք ես ինչ եմ արել արա ջանտան որ արցախնեմ հանձնել Սյունիքով միջանցքեմ տվել չգիտեմ էս սայեմ տվել նայեմ տվել էս յուղն եմ տվել Տիգրանակերտը 8-ը 6-7 յուղ Տավուշի մարզում ադրբեջանցիներն ու լմտել են չեն կարողացել դտալ բայց տեսեք պետություն պետի ճունեն այն ունեցան կարողացանք <body> այսա ցույց տա որպես արդյունք <դդդ> իմնկալվա էս կարօշության նպատակը սա է այս կետերն էի առանձնացրել իհարկե ել ելի այնտեղ ել զարանցանքներ կային որոնց մասին կարելի էր խոսել նորից եմ կրկնում ինչու է ինչու է ինչու եմ ես կարևորում սրանց մասին խոսել ինչու եմ ժամանակը կորցնում եւ ձեզ ձեր ժամանակն էլ խլում որովհետև գիտեք Նիկոլ Փաշինյան տեխնոլոգիաները լավ է հասկանում։ Ես սա տերը, այս մանիպուլյացիաներն ու կեղծիկները, այսպես անիմաս չի արում։ Ինքը գիտի, որ դա նստվածք է թողնում, գիտի, որ դա հետք է թողնում։ Եվ երբ որ այդ հետքի դեմ մենք չենք աշխատում, բոլոր այն մարդիկ, ովքեր դեմ են իրեն, ովքեր ճշմարտությունը տեսնում են, հասկանում են ինչ է, ինչն ինչոց է, այդ նա հասնում է իր նպատակին եւ հիմա մենք պետք է մեր հնարավորության սահմաններում չթողնենք, որ ինքն իր նպատակին հասնի։ Ե, և, եւ ես հենց այս խնդիրը կատարելու հենց այս խնդիրը կատարելու համար եմ այս ժամին այս ուղիather-ն ունենում եւ այս գեթերն առանձնացրել ու դրանց մասին խոսում։ Ավարտելով եւս մեկ անգամ ասում ենք առաջին արցին գնդակահարության արցին Հայաստանի ի សામանadrությունը հիմա նման կետ չի ճամանու, այսինքն սահմանադրության մարդուքյանք պաշտպանված է բոլոր դեպքերում, պետությունը չի կարող գնդակարություն քյանքի կոչել, նու առավելևս ժողովուրդը ասվածը, այդ որտեվ անհասկանալի ովքեր են այդ ժողովուրդը, բոլոր քաղաքացիների մասին է խոսքը, այ հայ ժողովրդի մասին է խոսքը, չի գիտեմ, միայն Նիկոլին հավատացող մարդիկ են ժողովուրդը, ովքեր են ժողովուրդը։ Բայց կարող որ Նիկոլը չի ստਾਕեցել, ինքն էլ հասկանում որ մեր բոլորի մասին է խոսքը, այո ես կողմ եմ որ գնդակարությունը վերականգնվի համառադրության բորենքներով քրականորես գրքով ինչու որովհետև 2020 թվականը ցույց տվեց որ եթե այդ կետը լիներ շատերը չէին գնա, չէին անի, անի, այն ինչ արեցին բայց կարևոր փաշինը այդքան կարևորել է մեջ ժողովուրդ ջան ինձ ձեզ մեր բոլորիս ասում է ժողովուրդը որոշի որ մենք ինքը կանգնեն գնդակարություն պատիտակապայինք կկանգնի չնաեւ ղորթը դեռևս համանդրության նման իրավունք չունի, բայց քանի որ Փաշինյանն է ասում, մենք քոչենք դիմアドրի։ Եկեք հարցում իրականացնենք։ Ես որպես ղորթի մի ներկայացիչ, ես կողմ եմ դրան։ Ե Ես կողմ եմ որ Փաշինյանը կանգնի գնդակարության պատի տակ։ Իհարկե ես կողմ կլ կլինեի որ համանդրությամբ նման դրույթը համանver քերական օրենսգրքով համանver որ Մեղքերի դեպքում է այդ պատիժը ասում, բայց քան որ Փաշինյանը առաջ են գնում համանادرությունից, առաջ են գնում ժամանակից եւ մեզ հարց է ուղել, խնդրում պատասխանեք, պատասխանեք այս վիդեո քննարկման tag-ի, այս ու եթերի tag-ի, գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, կողմեք որ Փաշինյանը կանգնեն դակարության պատիտակ թե ոչ, տարածեք այս վիդեոն, որպեսզի ձեր ընկերները եւս ձեր ինքնիները եւս մաստակցեն այս հարցմանը եւ եկեք պատկեր կստանանք հա մեր լսարանը 48000 կամարտկանցից է բախկացած 48000 ինչքան մասն է կողմ կամ n հատվածով կլսիես տեսանյութը քանիսերն կողմ որ փաշինյանը գնդակարության ապտի տակ կսպասեմ ձեր կարծիքներին լավ մնացեք ճմորանակ բաժանորդագրվել մեր ալիքին եւ այս տար գրել ձեր կարծիքը փաշինյանի գնդակարության մասին շտեսություն կհանդիպենք